ուղիղ եթերում ենք։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, շարունակում ենք քարոզարշավը։ Նոր Նորքի 6-րդ զանգված ենք այսօր գնալու։ Կլինենք գրեթե բոլոր բակերում, կխոսենք մեր քաղաքացիների հետ, կներկայացնենք մեր նախընտրական ծրագիրը, կպատասխանենք քաղաքացիների հարցերին, կասենք, որ շատ կարևոր է, որ հունիսի 7-ին բոլորս տեր կանգնենք խաղաղությանը։ Այս մեր քաղաքացիների հետ խոսել ենք, չէ՞, նախկինում, նորից չանհանգստացնենք։ 6-րդ զանգվածը իր մեծությամբ պարոն Վարդանյան ո՞րն է, կամ պարոն Սարգսյան, ինքը մեծ քաղաքացիները ողջունում են մեզ։ Մեր բանն է։ Մեծությամբ երևի թե նմանվում է երրորդ մասիվին, չէ՞։ Հա, մի քիչ մեծ է։ Այս սրտիկը դարձել է մեր պազիվնոյը։ Հա, մեր սրտիկներով ողջունում ենք բոլորը։ Հեռվից հեռու ճանաչում ենք։ Այո։ Բայց ինձ թվում է բոլորի համար էլ կարևոր է այն սերը, որը որ պետությունը տածում է իրանց քաղաքացիների նկատմամբ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց էր մուտքը, հա, սենց անցման։ Բավականին աշխատանքներ ենք արել, Հա։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Թվականին եւ 26-ին ունենք պլանավորած Բարև ձեզ։ զանգվածում։ Մարդ չկար ստեղ։ Եւ հրապարակ, եւ Բարև ձեզ։ Լավ եք։ Ասենք նաև քաղաքացիներին ինչ պահանջներ ունենք հետագա տարիներին Հա, իհարկե։ նախագծեր բախվելու համար։ Դե ես որ այս մի քանի 10 օր է արդեն համարյա, բարև ձեզ։ Լավ եք։ Մի բան ասեմ, էլի կարելի է։ Իհարկե։ Երևի ճիշտ տեղը չեմ դիմում։ Իմ Դուք ասեք, քայլն է, մենք ճիշտ է։ կգտնենք քաղաքացիական Ուրեմն պայմանագիր։ ես Աղավնի Դուրյան թաղամասի բնակիչ եմ։ Այո։ Առաջին մուտքի։ Մեր հարևանները, հարևանը ավելի շուտ, ճաղերով փակել է այդ բանը։ Բակը։ Բակը չէ, մայթը։ Ապօրինի, ապօրինի։ Տվեք մեր մայթը մեզ էլի, ինչ Ոնց որ հասցեն էր։ Ավան Դուրյան թաղամաս։ Եկեք մի քիչ ճանապարհ Ավան Դուրյան թաղամաս։ հասցեն։ 44 շենք։ Դուրյան 44, 4 շենք։ Առաջին մուտք։ Առաջին մուտք։ Մենք կխնդրենք թաղապետին, որ զբաղվի դրանով։ Մեքենան կանգնացնում է։ Հա։ Չես կարող անգամ կողքով անցնել։ Երկաթի ճաղեր է դրել։ Չի կարելի։ Ինչի մյուս մեքենաները չեն ուզում։ Չէ, մենակ մեքենաների հարց չի, այդ ընդհանուր օգտագործման բակ է։ Կանգնում է, ես հասկանում եմ, որ մեքենաները շատ են։ Ինձ ճիշտ հասկացեք, ես ոչ մի վատ միտում չունեմ ոչ մեկին։ Միանշանակ, բայց եթե ընդհանուր օգտագործման է, չպետք է անի այդպես բան։ Ինձ ընդամենը տվեք մայթը, դիմացը այն ջինը, այդ սպասարկող մեքենաները այնքան շատ են, չէ, երեխան Ես կզանգեմ Ավանի թաղապետին։ Այդ երիտասարդ այնքան բարեհամբույր, լավ, սիրալիր ինձ ընդունեց, ասեց մենք հետևողական կլինենք։ Հետևողականը մեջտեղի դիֆտը հանել են, ու սենց մուլտիպլիկացիոն էլի, իրիկունը դնում է, Մինչև վերջ կզբաղվենք։ Հասկացաք, հասկացաք, հա։ Որ խնդրեմ հասցնել, կնշեք։ 44։ Դուրյանի 44 շենք։ Կանենք, կանենք անպայման։ Կտեսնեք երկաթի ճաղեր։ Գոնե այս ընտրական ժամանակահատվածում օգնեք, էլի։ Չէ, ընտրականը կապ չունի։ Վատ ոչինչ չունեմ հարևանների նկատմամբ։ Ընտրականը կապ չունի, պետք է անել։ Այն ինչ որ հանրությանն է, պետք է լինի հանրությանը։ Էլի օրենքի սահմանում են պահանջում։ Միանշանակ, ճանապարհ։ Հա, ամեն դեպքում հունիսի 7-ին կարևոր է, որ ընտրություն կա։ Մերսի, մերսի, մերսի։ Լավ, երեք։ Հետաքրքիր բան էր ասում, օրինակ, մեր քաղաքացին, որովհետև իրոք չի կարելի հանրային տարածքը զավթել, եթե բոլորինն է, ուրեմն բոլորինն է, եթե ինչ որ մեկինն է, ուրեմն պետք է օրենքով լինի։ Բայց դե էլի մեր քաղաքացիներն են այդ անողները, ինչ անես, մարդ չգիտի այդ դեպքում ինչ անի, էլի։ Սենց ուղի են գնալու։ Հա, հա։ Բարև ձեզ, բարև ձեզ, ոնց եք։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Դե հիմա մեզ ուղղորդեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց են գնում։ Բարև ձեզ, ոնց եք։ Բարև ձեզ։ Կարելի է ձեզ փոխանցել մեր բուկլետը եւ կոչ անել տեր կանգնել խաղաղությանը։ Բարև ձեզ, ոնց եք։ Ոնց է գործերը։ Իշու պես։ Ինչի՞։ Շատ Պետք է ասել լավ, որ ավելի լավ լինի։ Հունիսի 7-ի համար ինչ եք մտածում։ Ինչ էլ տեսնում եք։ Վարչապետի ուղերձն է եւ նախընտրական ծրագիր։ Տակե, չտակե, իրեն եմ ընտրելու։ Ապրեք, ապրեք։ Բարև ձեզ, ոնց եք։ Ոնց է գործերը։ Ուզում եմ ձեզ վարչապետի ուղերձը փոխանցեմ, չխանգարեմ, որ հունիսի 7-ին տեր կանգնենք խաղաղությանը։ Զգուշ եք, զգուշ եք, զգուշ եք։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ոնց եք։ Լավ է գործերը։ Ինչ եք մտածում այս հունիսի 7-ի համար։ Կարծում եք, որ կարևոր օր է։ Այո, այո։ Դուք զբաղված է ձեր ձեռքերը, բայց եկեք ես դնեմ մեջը, որ ձեզ շատ չխանգարեմ։ Այնտեղ կարևոր կետեր կան։ Համատիրություններից եմ շատ դժգոհ։ Մենք էլ ենք կարծում, որ պետքա բարեփոխել, այո, պետքա բարեփոխել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Անպայման կզբաղվենք։ Ոնց են գնում աջ ձախ, մեզ ասեք էլի, որ բոլոր բակերում պիտի լինենք, բոլոր բակերում։ Հա։ Չգիտեմ, դուք ասեք։ Գրելով իջնել։ Հա, բոլոր տեղերը որ լինեն։ Դե պետքա սենց մտնենք։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Կարելի է ձեզ մի րոպեով։ Ոնց եք։ Լավ է գործերը։ Այս հունիսի 7-ի համար ինչ եք մտածում, հեչ։ Կարևոր օր է, թե ոնց սովորական։ Ուզում եմ ձեզ կոչ անել, որ տեր կանգնեք խաղաղությանը։ Մերսի շատ։ Լավ եղեք։ Այո։ Սենց համով հոտերով։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ստե թողեմ։ Չէ, շնորհակալություն, բայց ստեղ թողեմ, որ չխանգարենք ձեզ։ Հետո կկարդաք, մերսի։ Լավ եղեք։ Ոնց ասեք։ Ոնց եք, բարև ձեզ։ Լավ է գործերը։ Լավ, նորմալ։ Լավ եղեք, առողջ եղեք։ Աջ թե ձախ։ Հա։ Ստեղ բանը, փաստորեն քանի հարգանի շենքեր է, մենք 9 հարգանի, հա։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Լավ ենք։ Լավ եղեք։ Այս չպոկեց, այս խախտումները չեք վերացնում։ 3-20 հատ պոկել ենք։ Ապօրինի, հարգելի քաղաքացիներ, տեսեք, իրավունք չունեն, բայց անում են։ Մենք օրենք ենք պաշտպանում, իրանք խախտում են օրենքը։ Դուրս չեն եկել, Պարոն նախարար, կարանք ֆիքսենք, որ օրենքի խախտումները հենա, մի հատ էլ այնտեղ։ Գրեթե բոլոր Վարչական բնակելի շրջանում շենքերի վրա կպցրած է։ Ճանապարհ տվեք ավտոյին։ Պլակատ ապամոնտաժել, պարոն Մի հատ էս պապիկին բարևենք։ Բան ընկավ, ինչ որ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Տեսնված։ Լավ եղեք։ Շատ ճիշտ պատասխան, շատ ճիշտ։ Երկու հատ կապիկ եմ ծախում, չունեմ կարամ։ Դժվար։ Աչի վրա դրած խաղալ։ Հա, բարև ձեզ։ Ոնց եք։ Ոնց է գործերը, առողջությունը։ Այս հունիսի 7-ի համար ինչ եք մտածում, հայրիկ ջան։ Ես շրջանից եմ եկել։ Կապ չունի։ Ինչ կապ ունի, մի երկիր է։ Ես իմ հայրենիքը բաց չեմ թողնում։ Ապրեք։ Ապրեք։ Լավ եղեք, առողջ եղեք։ Պարոն Շուշանը գինել կպցրել է։ Բարև ձեզ։ Մի հատ գնանք մեր քաղաքացիներին բարևենք։ Այդտեղ էլ հա մարդիկ կային։ Վեցերորդ մասիվի հիմնական բանով հատվածն է, պարոն։ Հա, հեսա, հեսա։ Կասկադ են անվանում, հա։ Այս Կասկադը է, սա Այո, արդեն, հա։ Կասկադը սենց է։ Բարև ձեզ։ Կարելի է մի րոպե խանգարել ձեզ։ Առանց խոսալու է ձեր հետ ենք։ Բայց մի հատ չհարցնեք ոնց եք։ Ոնց եք, ոնց չեք։ Ինձնից լավ գիտեք արդեն ինչա գրած։ Ձեր հետ ենք ցավը տանեմ։ Տեր ենք կանգնում խաղաղությանը։ Անպայման։ Բարի գալուստ։ Կարևոր օր է, չէ՞։ Բոլորս մի մարդու պես պիտի տեր կանգնենք։ Դե լավ եղեք, բոլորին կոչ արեք, որ իմանան, որ իրանցից է կախված ամեն ինչ։ Կանայք կան։ Հա, հեսա կխոսանք, իրանց հետ կխոսանք։ Հրապարակը սարքել հա պետք ինձ թվում է։ Բարև ձեզ։ Կարելի է ձեզ մի րոպե անհանգստացնել։ Ոնց եք։ Բարև ձեզ։ Շատ լավ։ Բարև ձեզ։ Ոնց է գործերը։ Ամեն ինչ։ Այս հունիսի 7-ի համար ինչ եք մտածում։ Մտածել ենք արդեն։ Կարևոր օր է։ Կարևոր։ Տեր ենք կանգնելու։ Դե ուզում եմ վարչապետի ուղերձը փոխանցեմ ձեզ, որը Հա, բայց ոչինչ, ավելի լավ որ տաս։ Ու կոչ անել, որ տեր կանգնենք եւ միշտ համոզված եմ, որ մի հոգուց է կախված ամեն ինչ ու այդ մեկ մարդը դուք եք, ես եմ եւ մնացածը։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ։ Ոնց եք։ Ձեզ էլ փոխանցեմ, դե լավ եղեք, առողջ եղեք։ Ոնց եք, ոնց է գործերը։ Բարև ձեզ։ Ես ձեզ կտամ իմ միակ քարտեզը, որը մոռացել եմ կպցնեմ։ Մի անգամ են ենք ուզել, էլի չի եկել։ Համեցեք։ Մի խնդրանք ձեզ, ես ձեզ նամակ էի գրել, բայց սովորական նամակ էի գրել, մեյլով չէ։ Ուղի եթերում ենք, պրոստը միանգամից ասեմ, էլի։ Հա։ Վայոց ձորի մարզերի 16 միլիոնի հետ կապված այդ վթարային շենքերի համար եմ էլի ուզում խոսել։ Վթարային շենքերը այդ ծրագրի հետ ուղիղ կապ չունի։ Այդ ծրագիրը կոնկրետ կրիտերիաներ ունի, կոնկրետ չափանիշներ, որոնց եթե բավարարում է քաղաքացին, կարող օգտվի։ Բարև ձեզ։ Ինձ էլ կտաք, որ Իհարկե, իհարկե։ Տեր են կանգնում խաղաղությանը։ Լավ եղեք։ Այլում պիտի տեր կանգնենք։ Եթե կրիտերիաներին բավարարում եք ու կարող եք օգտվել, եթե չէ, պիտի մտածեք ուրիշ ծրագրերից օգտվելու մասին, էլի։ Այնտեղ Վայոց ձորում հիմա մի քանի գյուղում դեռ ունենք քվոտա, մի քանի գյուղում չունենք, որտեվ շատ է կառուցվել, բայց կարաք նայեք, էլի։ Երբի գյուղից ենք, Հա, այնտեղ գիտեք ոնց է, իմ որոշելով չի, էլի, այսինքն ես չեմ կարող ինչ-որ բան ինքս փոխեմ։ Կոնկրետ ծրագրի կրիտերիան, եթե բավարարում եք, բավարարում եք, եթե չեք բավարարում, պետք է ուրիշ բանի մասին մտածել։ Օրինակ, այնտեղ երեխա ունեցող ընտանիքների ծրագիր ունենք, տենց էլի։ Շնորհակալ ենք ձեզ։ Այո, լավ եղեք, լավ եղեք, առողջ եղեք։ Միանշանակ, միանշանակ։ Չենք մոռանում, չենք մոռանում հունիսի 7 տվեք, գազը մաս։ Գազ տվեք այդ թալան։ Տված է, տված է, տված է։ Բայց բարձանամ ստեղ, հա։ Չէ, մի հատ բաց ստեղ բոլորին տեսանք, հա։ Հա, գրեթե բոլորին տեսել ենք, պապի հետ էլ ստեղ էինք խոսացել այս կողմը։ Հա, օքեյ։ Այս պապիկին տեսել ենք, հա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Երեխեք ոնց եք։ Ո՞վ է կրում ֆուտբոլը։ Ոնց եք։ Լավ, լավ։ Այն կողմ չեն գնում։ Սենց գնանք, բանում կապված է մեջտեղով։ Քաղաքացիները հասկանում են կարևորությունը այս ընտրությունների, այս խանութը ինչ անենք, մտնենք մի հատ։ Կարող ենք, այո։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Հա, ոնց որ մարդ չկա։ Ոնց եք, բարև ձեզ։ Ուզում էինք հարցնեինք այս հունիսի 7-ի համար ինչ եք մտածում։ Կարևոր օր է ինքը ձեզ։ Կարևոր է շատ։ Տեր ենք կանգնելու մեր երկրին։ Ուզում եմ վարչապետի ուղերձը փոխանցեմ ու խնդրեմ, որ լավ ոնց կազմակերպված տեր կանգնենք մեր երկրի խաղաղությանը։ Լավ եղեք, առողջ եղեք։ Բոլորիս շնորհակալություն։ Ոնց եք, բարև ձեզ։ Միասին, ձեզնից է ամեն ինչ կախված։ Միասին։ Մեզնից հունիսի 7-ին մի հոգուց, ուղիղ մի հոգուց է կախված, մեզնից յուրաքանչյուրից։ Առողջ եղեք, լավ եղեք։ Երեխեքը խաղում են։ Բարև ձեզ։ Իհարկե։ Իհարկե, իհարկե։ Ինքը այն շենքերն էլ է դեռ 6, հա։ Հա։ Հետո կարանք սենց պտտվենք ներքևով հետ գանք։ Բա իհարկե։ Պտտվենք երկրորդ նրբանցքով, հետ մտնենք, նորից հետ գանք մյուս կողմ։ Կիրակի է, բնակիչները ըստ երևույթի հանգստանում են։ Դա հանգստանում են, մի մասը դրսում են։ Հետո իրաց բան է, արև է, բայց տենց մի քիչ սառն է, բարև ձեզ։ Այս կոմարի։ Հետո վարչապետի այցի մասին ա պետք սկսել իրազեկել արդեն քաղաքացիներին շտաբերով։ Միանգամից ասեմ, հա, մայիսի 22-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանն է այցելելու, հարգելի քաղաքացիներ, եկեք մի հատ մտնենք այս խանութ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ ենք։ Կարելի է ձեզ մի րոպե անհանգստացնել։ Այո։ Ո՞նց է գործերը։ Ոչինչ, շատ լավ։ Այս հունիսի 7-ի համար ինչ եք մտածում։ Կարևոր օր է ինքը, ըստ ձեզ։ Բոլորի համար է կարևոր, ու այս մեր Անդրանիկը տեղյակ է։ Անցած անգամ էլ Փաշինյանի խումբն էր եկել։ Էլի խնդրեցինք, որ մի հատ լուծում տաք էս մեր։ Հələ մի հատ մոտեցեք մեր պատիզդին։ Դուք էլ էիք։ Պարոն նախարար, որ ասացինք ձեզ։ Հա։ Անձրևաջրերի հեռացման հետ կապված խնդիր կա։ Անձրև Հիմնական հեղատարն է այն ներքևի։ Եկեք առաջ տեսեք։ Տեղյակ ենք պահել, որ թաղապետն էլ է մեր հետ եղել։ Քարերը դրած է դեռ։ Հա։ Երեկվանից։ Այդ որովհետև լցվում է այդքան։ Ջրի ձեն չի, տերևների ձենն է։ Չէ, բայց ջրի ձենն է։ Չէ, չէ, ջրի ձեն։ Այս բանի մասին է խոսքը։ Որտեղ լուժա է գոյանում, հա։ Լուժա չի, ծով։ Այնա հետքերը կա։ Բա ինչի՞ չեք մաքրում, պարոն Սարգսյան։ Խնդիրը հետևյալն էր, մաքրման հետ կապված գործընթաց ունեին, բնակիչներն էլ են տեղյակ։ Սրանից էլ է ու այն կողմից էլ, ու այն բարձրությունից։ Երկու կողմից գալիս ստեղ։ Այն օրը մենք բոլորս ռեզինի սապոգներ ունենք։ Հա, հասկանում։ Սենց ռեզինի սապոգներով ենք։ Հենց նոր մի հատ ունեի, տվեցի մի հատ ուրիշ քաղաք։ Տվեք, տվեք, տվեք։ Տախտակ ենք դնում այդ քարի վրա, երեքանի հոգի տախտակի վրա, վաղուց։ 10 տարի կլինի։ Պարոն նախարար, խնդիրը հետևյալն է, ներքևը գարաժներ ունեն սարքած ավտոտնակներ, ավտոտնակներից մեկը փակել է ստերևիթի կոյուղու ասում են, այսինքն այո, ջուրը ավտոտնակի ջարդել է, փակվել է։ Այս հատվածի վրա իրանք գարաժ են սարքել, դա երևի ջարդել է, բան, այդ ռոբեն դուրս գա ջրի խոտերը։ Սրա պատասխանատուն թաղապետարանն է։ Վիոլա ջուրն է։ Հա, հեսա գալիս եմ։ Ես նորից կփորձեմ, մի հատ Ավինյանին կասեմ, եթե իրանք չեն կարողանում ստեղ լուծել, քաղաքապետարանին կխնդրեմ, որ ինչ որ բան անեն, հասցեն ոնց է ձեր։ 6-րդ զանգված, առաջին նրբանցք, առաջին շենք։ Առաջին նրբանցք, առաջին շենք։ Շոպրոնով գրեք, հա, Շոպրոնի առաջին նրբանցք, առաջին շենք։ Առաջին։ Բարձրացրել ենք, նույնիսկ բետոն ենք արել, նայեք, լրիվ լցվեց պատվալները մի անգամ, լրիվ։ Նրբանցք, ծակել ենք պատվալի առաջին շենք, չէ՞։ Առաջին նրբանցք, առաջին շենք, երկրորդ պատիզդ։ Երկրորդ շքամուտք։ Հեռուստատեսությամբ էլ են ցույց տվել մի 10 տարի առաջ։ Հա, հասկանում եմ, ժողովուրդ ջան։ Այնքան տես պրոբլեմներ կա, իննում էլ մի երկու տեղ կա, էլի չեն կարող մտնել։ Էլի լցվում է պատիզդի մեջ ջուրը։ Հա, պատիզդ, պատվալ, տենց։ Գալիս եմ, գալիս եմ։ Գրում եմ, գալիս եմ։ Շքամուտք, անձրևա ջուր։ Այնտեղ տեղեր ունեն կոյուղին ա դուրս գալի վերջը, այնքան տես պրոբլեմներ կա։ Բան, ամեն ինչ կանեմ։ Ամենացավոտ հարցն է։ Հա, ամեն ինչ կանեմ։ Ուրիշ խնդրանք չունենք։ Ամեն ինչ կանենք։ Ամեն ինչ կանենք։ Մերսի, մերսի, լավ եղեք։ Այս մասն է, էլի։ Ստեղից պիտի քշի տանի։ Այստեղից պիտի տանի, պարոն նախարար։ Լուկերը այնց գնում այն կողմ։ Հա։ Էսի մեր շենքը հարս է եկել։ Ես այս շենքի հիմքից մինչև հիմա ապրում եմ, աշխատում եմ, ես ոբշեմ, լսի ասեմ, ախպեր ջան։ Ուրեմն ստե Սաֆյանի վախտով կարող եմ 2-5 րոպե քեզնի ժամանակ Ում վախտով։ Հա, Սաֆյանի վախտով մեր օրմազիկ ծնողները սարքեցին, բերեց Սաֆյանը, ստե ծակեց, լուկ դրեցին, սարքեցին, տրուբեն գալիս ասեմ, տրուբեն գալիս է, այս պատվալային հարկը որ մնում էր, հա, այդ մուգուչը, այստեղ լուկ էր, հա, այստեղ լուկ էր, դրեց այդ լուկը փակեց, հա, ջուրը գալիս էր, սենց գնում էր, լցվում էր ընդ, այն մասերն է լցում։ Հա։ Դե որ ստե դրին փակին բանարին, ստե փակեցին, արդեն ջրի հոսքը էլ էս կտրվեց, կտրվեց, չգնաց։ Էս էլ ինչ որ բան էին անում։ Բայց վստահ եք, որ սենց է գալի ինքը գիծը։ Այ, վստահ Այսինքն որ քանդեն կարան գտնեն։ Վաշուղյան Հակոբի վախտով եկան ստե գծագրին 16 միլիոն Նկատի ունեն որ քանդեն կգտնենք, էլի, Երևան Զախարյանի վախտով Բաշուղյանն էր, չէ՞, այս գործերով զբաղվում։ Եկան քանդին արին, բայց այս մասը սես մնաց։ Ես Ավինյանին կասեմ այսօր։ Դու աղբերական ցավը տանեմ Ավինյանին ասա, թող ուշադրություն դառնա։ Չէ, ուշադրության հարց չէ, որ գայտեն այստեղ ինչ է կատարվում, դու պատկերացրա չես կարող պատես մտես։ Աստված քարերը որևէ բժշկուհին ոտով չի։ Չէ, ճիշտ եք ասում, ճիշտ եք ասում։ Ամեն ինչ կանենք, արագ լուծենք։ Պրոստը պիտի քանդվի, բացվի, պիտի քանդվի, բացվի։ Դու մենք էլ հա, եթե պետք է կողից մի բանի վրա գանք, ինչ այլ է։ Չէ, վրա գալու հարց չի, չեմ կարծում որ փողի, չեմ կարծում որ փողի հարց է իրականում, կարծում եմ տեխնիկական ինչ որ խնդիր է։ Ինչ այլ է։ Լավ, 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 լավ։ Հա, բա խո մենք այդքան աշենորդ մարդ չենք։ Հա, մեկ էլ մի հատ բան ասեմ։ Ասեք։ Գնացել եմ պոլիկլինիկա։ Հա։ Էսի չեմ բողոքում, էսի առողջության հարց է։ Հա։ Դրա համար եմ ասում։ Գնացել եմ պոլիկլինիկա, թաղային բժիշկն ասում է, բա այս մի րոպե զանգես, թե ում զանգես չեմ ջոգում, ոչ։ Հա։ Բա դեղերից մենք չենք կարա տամ ձեզ։ Որ դեղերից։ Սրտի դեղ։ Դե այնտեղ ցանկի մեջ եթե կա, կարող։ Բանն եմ, ստենդավորված եմ, 3 հատ ստենդ է դրած։ Հա։ Ուրեմն բա ձեր դեղերը ասում է, բան է, մենք չենք ստանում, մենք չենք կարա տամ։ Բա ասում եմ, բա ոնց են ասում։ Այնտեղ 500 անուն դեղ է մոտավորապես։ Այդ 500 անունին, չէ, նկատի ունեմ ցանկ։ Կարամ ասեմ, ես եմ խոհ։ Ուրիշ բան եմ ասում։ Ասում եմ կա ցանկ։ Այդ ցանկի մեջի դեղերը տրվում է, եթե հանկարծ այդ ցանկի մեջից դուրս է, կարող է 1-2 դեղ տենց չտրվի, բայց պիտի կոնկրետ նայվի, էլի, որ ասեք, կարանք մի հատ հետաքրքրվենք, հասկանանք ինչի չի տրվում։ Հա, ես գիտես, ես բայց պիտի որ ելնի։ Դու հիշես ինձ մի տարի նոր որ ընտրվել էիք, է, այս բազարները սարքին Նիկոլն եկավ նստավ այդ աթոռին, տա Աստված միշտ էլ նստի, ջուզողի հերն էլ անիծեմ, մերն էլ հետ եմ։ Բանը, դուք եք դա որոշում։ Ես այն վաղ բանն էիր, ախպեր դու։ Առողջապահության նախարարն էիր։ Զանգի ընդունեցին լավ ձևով։ Ես շնորհակալ եմ, ես եմ շնորհակալ։ Ես չեմ մոռացել։ Ես եմ շնորհակալ։ Այդ տարեկան տղա եմ, բայց չեմ մոռացել։ Լավությունը չեմ մոռացել։ Էդ էլ հեսա կպարզենք։ Մի հատ դեղի անունը որ տաք, մի հատ բան կանեմ, կհարցնեմ նախարարից, ստենամ։ Հա, բա ոնց ստենամ, ինչի չկա այդ դեղը։ Դեղի անունը։ Օպլավիքս։ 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 Կո Պլավիքսի երևի ինչ որ ձև է, էլի, հա։ Հա, այս անտերիմար է, էլի։ Կոպլավիկ Զակարդիս 30, Զակարդիս 30։ Զակարդիս 30։ Okay։ Բանում եք, չէ՞, սպասարկում Գրիգոր Լուսավորիչում։ Հա, հա, վրա դրան ասա մի քիչ տիրություն անել է։ Սենց գնանք։ Ասեմ։ Էս լուծենք հետո։ Գալու է, ամսի 22-ին վարչապետը գալու է, սպասեք, կգա կնկարվեք, համ էլ քարտեզիկներ կստանաք, համ էլ պիչենյաներ։ Հա, հա։ Պրոստը հիմա հենց հիմա ինքը դա Չասի հենց հիմա։ Ես չէ, չէ, ես Հələ այդպես ինչ ձևի է իջնում։ Ասում եմ հենց հիմա կզանգեի, պրոստը վարչապետը Դավթաշենում քարոզարշավի է, զանգից չի պատասխանում։ Թորոսյան ջան, նայ էլի վիճակը ինչ է, ախպերական։ Տախտակն էլ հես աստե են դրել, նայ հեն է տախտակը։ Հասկանալի է։ Տախտակը դնում են, որ կարողանաք մի ձևի յոլա է ցանկել իստեղ։ Խոսել է էլի։ Գյորգի։ Մի հատ էլ գեոլոկացիա անեմ։ Մենք ենք արել։ Ստե բարձրացրել ենք, նայ բարձրացրած է ստե։ Ընդե արել ենք, որ հա, ընդե Պարզ է։ որ ջուրը բան չի։ Պարզ է։ Էս էլ մեր տիկին Ռիտան։ Բարև ձեզ։ Մեր հրաշք տիկին Ռիտանա։ Ոնց եք։ Ուղերձը, տիկին Ռիտան։ Բանը, Թորոսյանը միշտ Շնորհակալ կլինեմ այն ժամանակ, երբ որ որևէ նորություն լինի, որևէ օգնություն Փորձենք, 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 փորձենք։ Պիտի քանդենք, պիտի քանդվի նոր։ 73 թվից մինչև հիմա մենք տանջվում ենք։ Սխալ են սարքել։ Սխալ են սարքել, էլի ժամանակին սխալ են սարքել։ Տախտակը եթե չլինի, փաստորեն Գիտեմ, գիտեմ։ մնում ենք Հասկանալի է։ Այ մինչև ընդեր ջուր ա Բայց փաստացի այդ բաները սխալ են սարքել, մակարդակները, էլի Ես չգիտեմ ինչ են սարքել, ոնց են սարքել, էս էլ որ սարքել է Սաֆյանի ժամանակ ա դեռ եղել։ Հա, հա, ասեց, ասեց, ասեց։ Հա, գնացինք, ասեցինք, եկան, կանգնեցինք։ Բայց լուծում եղավ, ինչ որ լուծում եղավ, որ Ոչ, հա, սարքեցին։ էս իրենք են դրել։ Չէ, բայց տարավ, հիմա էլի դադարեց։ Ջուրը տարել է։ Հիմա ասեմ, մինչև են գարաժները սարքել է, մյուս շենքի գարաժները։ Այդ այլ է։ Այնտեղ սարքեցին, բերանը Մենք փակեցին, մեր գլխին, պրծավ։ մենք մեր մի բնակիչները մյուս բնակիչների Թե պատճառ չէ ջուրը լավ գնում էր։ Հա։ Լավ Կլուծենք։ Դեղին մոմենտով ոնց իմանամ բա քեզնից ախպեր։ Հատ համար տուր։ 091 07 07 47։ Ես հեռախոսը Կզանգենք։ Աշուտ ա։ Եթե ուզեք Տեղեր, հա։ ցույց տամ, հա ջան։ Էս, չէ, պարզ է, այնա տակի բանը, Որ երևում է։ Սապոգներով ես կանգնած ջրի մեջը նկարում եմ։ Պարզ է, պարզ է, պարզ է։ Ես հեսա իրիկունը կզանգեմ, էլի հիմա որ զանգեմ, պրոստը հենց հիմա ձեր ներկայությամբ կզանգեմ։ Մեր բոլորիս։ Ես հենց հիմա կզանգեի, պրոստը մի հատ փորձեմ, էլի, կարող է վերցնի Ավինյանը հեռախոսը։ Նայեք, տեսեք։ Ընդհանրապես թեկուզ բակերի վիճակը դուք ինքներդ տեսնում եք, թե Դե Դե որոշ բաներ սարքվել է, դեռ շատ բաներ կա անելու, հա, ճիշտ եք ասում։ Զիբիլանոցներ, էս քարախոչեցյանները, Ընկեր Ավինյան, մի հատ քրոնիկ անձրևաջրի տեղ ունենք, որը ձեր օգնության կարիքն ունի, որ լուծվի, միշտ դիմել են ու չի լուծվել, չէ, բանում է, Շոպրոնի փողոց հա, 6-րդ զանգված, լոկացիա բան կուղարկեմ, տենց տասնյակ տարիների պրոբլեմա էլի։ Էս էլ էս տարի դրեցինք էս սետքը, Հա, էլի եղավ, մերսի շատ, հիմա իրանց մոտից եմ էլի քաղաքաց։ Հա, հա, կանեմ։ Ես կտամ։ Okay, okay, եղավ։ Շատ լավ, մերսի։ Всё, խոսացի Ավինյանի հետ։ Ապրես մախտել։ Հեսա բաները, տվյալները կուղարկեմ իրան։ Գործերին հաջողություն։ Լավ եղեք։ Բարևեք Նիկոլին, ասցեք ցանկանում ենք քեզի 22-ին ստեղ ա ալնելու։ 22-ին ստեղ ա կգաք։ Սենց կարանք գնանք։ Հա։ Սենց գնում ենք դեպի Լյուքսեմբուրգի նրբանցքով արդեն։ Ձեզ շատ սիրուն այգի կա սարքած։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ոնց են գնում։ Հա։ Էս գարաժներն ա, հա, հա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Կարելի ա ձեզ բարևել։ Ոնց ա գործերը։ Առողջությունը ոնց ա։ Նորմալ։ Ծխելուց մի վնասեք ձեր առողջությունը։ Ծխում եմ։ Տեր են կանգնում առողջության, խաղաղությանը հունիսի 7-ին։ Լավ եղեք դե։ Առողջ եղեք։ Բայց որ չծխեն, առողջությանն էլ տեր Ա, մարդ։ էլի ճիշտ կլինի բան։ Բարև ձեզ, ոնց եք։ Բարև ձեզ։ Ոնց ա գործերը։ Տեր ենք խաղաղությանը։ Ոնց եմ, ես Կարենի հորեղբոր տղան եմ, ցավոք։ Լավ եղեք։ Հա, Համբարձումյանի։ Հա, բա Բարև ենք։ Բարև եք։ Հա։ Զգուշ եք։ Էս էլ ա պետք սարքել։ Ակնհայտ։ Հեսա խաղահրապարակ ա, վատը չի, հա, բայց պետք է աստիճանները, այնքան գործ կա անելու, ինչքան արվում ա, մեկը էլի կա անելու, էլի։ Ստեղ ոնց որ նարդի ձայն եմ լսում։ Ինձ բան կտաք, բուկլետ։ Բուկլետ կտաս, հա։ Նարդի ձայնը հեռվից ա լսվում։ Տենանք ինչ են ասում մեր մեծերը։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ոնց ա գործերը։ Բարև ձեզ։ Մի հատ ստեղ էլ հեսա մի հատ բարև եմ գամ։ Բարև ձեզ, ոնց եք։ Լավ ա գործերը։ Ինչ եք մտածում այս հունիսի 7-ի համար։ Մտածում ենք ում ընտրենք, որ լավ լինի։ Բայց կարևոր ա, որ ընտրենք ինչ-որ մեկին, գնանք, չէ, անպայման ընտրության։ Չէ, օրինակ այդ բանը ճիշտ ա, որ բոլորի դեմ ենք, այդ էլ ա ճիշտ։ Հա որ։ Չենք կարող կողմնորոշենք։ Դե կողմնորոշվել կարելի է, ինձ թվում է, կարդալով ծրագրերը, տեսնելով ով ինչ է ասում կամ արել, բայց ամեն դեպքում գնալը ամենակարևորն է։ Դե գնալը գնում ես, էլի մարդ ես, եթե մարդ ես, գնանք։ Չէ, մարդ կա ասում է, չեմ ուզում, մեզնից կախված չի եւ այլն, հաճախ ասում են մեզնից կախված չի ոչ մի բան։ Դուք ում եք պրոպագանդում։ Ես Քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ եմ։ Ես աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարն եմ, Արսեն եմ Թորոսյան, ու նաև թեկնածու քաղաքացիական պայմանագիր կուսակցության ու ուզում եմ ձեզ փոխանցել վարչապետի ուղերձը, որի մեջ նաև մեր ծրագրային դրույթները կա, բայց նաև ասել, որ մեր ամենակարևոր կարգախոսը խաղաղությանը տեր կանգնելն է, որը կարծում եմ ամենակարևորն է մեր երկրում։ Մնացած ամեն ինչ դրանից է սկսվում։ Եթե կա խաղաղություն, մնացածը մեր աշխատավոր ժողովուրդը կարող է անել, եթե չկա, դժվար է առանց դրա։ Եթե ժողովուրդը ահագին տոկոս ասում է ում ընտրեմ, Դե այդ դուք եք որոշում, մենք կոչ ենք անում այս խաղաղությանը տեր կանգնել, որը որ հաստատված է։ Մեր երկրում էլ կա ազատ ընտրության հնարավորություն, ամեն քաղաքացի ինքն է որոշում ում ընտրի։ Հենց որ լավ եղեք, առողջ եղեք, մենք շարժում ենք։ Տեսություն, տեսություն, տեսություն։ Շնորհակալություն։ Բարև ձեզ։ Բարի լույս ձեզ։ Որ կանալիզացիայի։ Այս այն ձերից մինչև ստեղ, ձեզ ուղղ գնաք կտեսնեք։ Կտեսնենք, կգնանք։ Ոնց եք։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ոնց է գործերը։ Այս կանալիզացիայից զատ երկրի մասշտաբով ինչ եք հեչ մտածում հունիսի 7-ի համար։ Ինչի՞։ Չէ, տենց չի։ Ձեր, բա ձեր ձայնը։ Այդ կա, ձեր իրավունքն է, բայց ինձ թվում է ճիշտը տալն է, թեկուզ ոչ իմ ասած մարդուն կամ մեզ, բայց կարևոր է, որ յուրաքանչյուր քաղաքացի իմանա, որ իր ձայնը կարևոր է, շատ։ Որ բոլորը այդ ձայնը ես տան։ Իհարկե, ես կողմ եմ։ Եկեք մտեք մեր ցուցակ, մեր հետ ընտրվեք, ինչ ասեմ։ Դե լավ եղեք, ցտեսություն։ Երև դուրս գանք փողոց, հա։ Հա։ Էս ա այդ կանալիզացիան, հա։ Ախ, դե ոնց կլինի սենց բաներ էլի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք 6-րդ մասի դիմամ կապասեցում ենք։ Ոնց որ շոկ է, ցա եղանակը։ Չէ, չէ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ոնց գնանք։ Հա, գնացինք։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ եք։ Ուզում եմ ձեզ վարչապետի ուղերձը փոխանցել։ Այս մի հատ բանին էլի Էրիկին փոխանցի։ Սենց թե սենց։ Սենց, հա։ Այդտեղ ավտոտնակներ են հիմնականում։ Հա։ Շենքի ճակատային մասը այդ կողմն են։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Չմոտենանք։ Հա։ Մոտենանք, բարև ենք։ Եկեք, հա։ Այս շոտերը կարեք մի հատ խաղարապարակ օրինակ։ Կարանք, ամեն ինչ էլ կարանք։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ, մերսի։ Որ էս սրա տեղը։ Ինչ ա որ ստեղ։ Ամեն բանը, ամառ սաղ մկներ են։ Հա։ Ինչ եկե գալիս է տեղն էլ է գնում, բայց մենք ամեն ամառ գնում ենք։ Հա, հասկացա։ Okay, կփոխանցենք քաղաքապետին, որ երեխեքը ուզում են։ Իսկ բան կար ստեղ, հա, այն դաշտ կա ստեղ մոտակայքում խաղալու ձեզ, այն դիմացն է, չէ, ոնց որ, հա, okay։ Ոնց գնանք։ Մենք բանը վարչապետը գցել ենք, չէ՞, ոնց է քայլելու։ Ստեղեկով սենց գնանք, թե ոնց է։ Սենց չաստուման է, տիպա, ես բակով, պարոն նախարար, Հա։ Պարտեզ էլ ունենք լրիվ նոր կառուցած։ Հա, զրոյից։ Մի քանի մի հատ ժամանակ առաջ է կառուցվել։ Դաշտ էլ կա ներքևը կառուցած։ Հա, այդ դաշտի մոտ եղել եմ ես ոնց որ թե։ Մենք կարծեմ ֆուտբոլ ենք խաղացել։ Հա։ Երեխեքի հետ եղել է առիթ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Անցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ոնց է գործերը։ Բարեխառն։ Հունիսի 7-ի համար ինչ եք մտածում։ Կարևոր օր է ինքը, ըստ ձեզ։ Իհարկե կարևոր է։ Ուզում եմ ձեզ վարչապետի ուղերձը փոխանցեմ, որպեսզի տեր կանգնենք խաղաղությանը, որ հունիսի 7-ին մեր քվեով ամրապնդենք այդ։ Լավ եղեք։ Պարոն նախարար, Հա։ ներքևը որ գնանք, սրանք գնանք նոր կառուցած Բայց այգի ունենք, աստիճաններ հա, կա։ աստիճանավանդակովի Իսկ սենց չեն գնալու։ Տենց պիտի պտտվենք բակով նորից գնանք։ Դե ոնց ասեք, դուք եք ստեղի բնակիչ, հա։ Աջ, հա։ Հա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինքը ստեղ արդեն Գյուրջան, հա, հասնում։ Չէ, Հա։ ձախ կողմում բանն է, Լյուքսեմբուրգն է, Շոպրոնն է, ու նոր ներքևը Գյուրջանը արդեն։ Հա, Ավելի այն կողմ են գնում Գյուրջանը։ Լյուքսեմբուրգ 10։ Էս է ջուրն է, հա, որ գնում է։ Բա ով պիտի զբաղվի սրանով։ Վիոլան է պատասխանատուն հիմնականում այս գործառույթների։ Այս բան է, բա երեք հարկանի շենք։ Շենք է։ Զարմանալի է։ Դե այգի բան գնանք, այդ ամենա այդ Կասկադի հատվածը գնանք Երբ երևի։ որ գնանք Կասկադի նման էլի շատ սիրուն տարածք ունենք սարքած, պարոն նախարար, գնում ենք այդտեղ այդ այգին։ Շախմատի տան մոտ է, չէ՞, ոնց որ դուրս գալի Անդրանիկ։ Շախմատի տան վերևն է գտնվում, արդեն։ Շենքը ջրամուտքային շենքեր են քանդել, ժողովրդին հատկացրել են որ բնակվի։ Հա, բաները, այդ վթարայինները։ Երեխեք ոնց եք։ Լավ եղեք։ Այն մանկապարտեզի հետ եք։ Ձախը գնանք ստեղից։ Ձախ, հա։ Ձախը։ Այս հիմնական մեջտեղի մասն է գտնվում արդեն, էլի։ Այսինքն, Սենց։ այո։ Սկսում է նոր կառուցած այգին, բավականին երկար է։ Հա։ Այդտեղ ավտոտնակներ ա եղել։ Ամբողջը ապամոնտաժ։ Այս մասը։ Այո։ Հա։ Ավտոտնակներ ա եղել, ցանկապատած այգիներ։ Զավթած տարածքներ են, Բան որոնք վիճակով էլի, բայց վարձատրվեցին։ որ ժանգոտ ցենց Հա, պարզ է։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Կարելի է ձեզ մի րոպե խանգարել։ Ես վարչապետ Նիկոլ Փաշինյանի բանն եմ ուզում հա, ուզում եմ փոխանցել, որ հունիսի 7-ին տեր կանգնենք խաղաղությանը, որ ունենք։ Հա։ Տիկին Հասմիկ պարտադիր պիտի գնանք։ Ոյ։ Պարտադիր չի, չի կարելի շան մոտ ասել։ Մերսի։ Բայց շատ լավ բան է, քայլելու տեղ է։ Այ շատ շատ սիրուն է ստացվել։ Հա։ Շենքերի հենց միջնամասում է։ Հեսա լրագրողները բան են անելու, ԶԼՄ-ները ասել են, նույնիսկ շունը հասկացավ, որ պետք է հաչալ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վրա։ Դե բնական է, դե բնական է։ Դրա Հա, հա, հա։ դե լրագրողները փորձ են։ Այն որ ասում է նույնիսկ երեխան լացեց, նույնիսկ շունը հաչեց, տենց այդ ոճի մեջ էլի։ Հա, բայց բան է, իրոք շատ կարևոր է, էլի, այս բակերում, որ այս քայլելու տեղերը լինի։ Իհարկե։ Բարև ձեզ։ Շատ Ոնց կարևոր է, եք։ որ ինքը նպատակին էլ է ծառայում, պարոն Թորոսյան։ Օրվա որ ժամին մոտենանք, մտնենք այս բակից։ Հա, ասենց երկար ձգվում է, իսկ այդ կասկադը ուր մնաց։ Կասկադը մնաց դեպի աջակողմը։ Հա, հասկացա։ Հասկացա, հասկացա, հասկացա։ Ոնց անենք, սենց գնանք, թե վերև գնանք։ Սենց գնանք, ուղիղ գնանք։ Հա։ Պարոն Թորոսյան, ոռոգման համակարգել ենք անցկացրել։ Հա։ Այդտեղ կա արդեն։ Նայեք ոնց է կանաչ այգին էլ։ Հա, բայց պետք է այնտեղ որտեղ որ չկա անցկացնել, որտեղ որ խցանված է բացել։ Այս կենցա բան է էլ էս ոնց է կոչվում, կանաչապատում, ջրահեռացում, բան շատ շատ մեծ գործ կա դեռ անելու իհարկե այս բակերում, շենքերում։ Մենք անցած անգամ որ շրջում էինք, շատ ակտիվ էր ստեղ, ժողովուրդը շատ-շատ էին։ Ստեղից ուղի են գնում էլի։ Էլի ուղի գնանք, այնտեղ խաղահրապարակ ունենք նոր սարքած, դրա էլ նայենք։ Ուր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այս է սիրուն խաղահրապարակներ կան։ Այս մոտ Ավինյանն այն օրն ասում էր տարեկան 50 թե 100 հատ սարքում ենք սրանցից։ Դե մենք ականատեսը նոր-նորքում եղել ենք արդեն։ Ես արդեն չեմ հիշում, այնքան շատ է, տասնյակ է, տասնյակ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Կարելի է ձեր ձեռքը սեղմել ու փոխանցել վարչապետի ուղերձը։ Ինքն էլ է գալու 22-ին, կգա քարտեզներ կվերցնեք երեխեք։ Շատ լավ։ Հա, ունեք արդեն, հա, ապրեք։ Նույնիսկ ես չունեմ, նայ։ Լավ եղեք։ Հա, բաները, երեխաները այս ընտրությունների հայտնությունն են։ Գյուրջանը այստեղ անգնում արդեն։ Հա։ Հա, այս արդեն դուրս է գալի Գյուրջան։ Բարև ձեզ։ Երեխեք, բարև ձեզ։ Այս վերջի եզրային փողոցն է, չէ՞։ Հա։ Հա։ Սա պտտենք, էլի բակերով բարձրանանք վեր։ Okay, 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 okay։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Կարելի է ձեզ փոխանցել մեր նախընտրական, չէ՞։ Լավ, լավ եղեք։ Հիմա ուղիղ էլի թե էլի բակերով։ Մենք էլի բակերով։ Հա։ Հա, ինքը փաստորեն այդքան էլ մեծ չի, եթե այսքան մանեկանք։ Ավելի շատ կոմպակտ է, էլի։ Սենց գնանք թե վերևով գնանք, վերևով գնանք։ Երևի վերևով։ Հա։ Եվ ուշադրություն դարձնենք, որ յուրաքանչյուր շենքի միջնամասում կանաչ գոտին պահպանված է։ Դե բայց ոչ ամենտեղ, օրինակ այդ նույն այն գարաժները, որ սարքել էին բնակիչները ու փաստորեն այդ ջրահեռացման համակարգը դրա պատճառով չէր աշխատում։ Այս սենց ա եղել մոտավորապես, որ ինքը ամբողջովին բացազատվել եւ դարձել է այգի։ Հա։ Ավելի գեշ պատկեր, պարոն Վարդան։ Ավելի գեշ։ Չէ, ոչ ցերեկը կան մարդիկ դրսում, ոչ երեկոյան։ Մարդիկ հիմնականում մոլեր են գնում հիմա։ Լուրջ եմ ասում, գնում են մոլեր։ Ձախով բարձրանանք վերև, թե ուղիղ գնանք դեպի շախմատի տուն, պարոն նախարար։ Ոնց ասեք։ Կարանք գնանք դեպի շախմատի Ես ձեր տրամադրության տակ եմ։ Բայց ավելի ճիշտ կլինի ձախով բարձրանանք։ Չէ, գնանք շախմատի տան կողմ, շփվենք մարդկանց հետ, հետո այնտեղից ձախով կբարձրանանք վերև։ Բարև ձեզ։ Լավ եք։ Մեր հետ եք դուք։ Պրոստը կարճ ճանապարհով եկաք։ Բարև ձեզ։ Լավ եք։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ո՞նց է գործերը։ Ուզում եմ ձեզ մեր նախընտրական բանը փոխանցեմ, եթե դեմ չեք ծրագիրը։ Չենք նկարում, չենք նկարում, լավ եղեք։ Ձեզ թույլ կտաք փոխանցեմ։ նախընտրական ծրագիրը եւ կոչ անել տեր կանգնել խաղաղությանը։ Մերսի շատ։ Մեզ միանում է Տիկին Քերոբյանը։ Այ, վերջապես Երևանում Երևանի ավագանու անդամ։ Բարև ձեզ։ Մենք էլ ձեզ ենք փնտրում, քաղաքի հետ կապված հարցեր կան, զանգում ենք Ավինյանին։ Բարև ձեզ։ Այստեղ հեղեղատարերի Հա, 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 հենց հեղեղատարերի, հենց հեղեղատարերի։ Ուր են գնում։ Հենց հեղեղատարի հետ կապված հարցեր զանգեցի պարոն Ավինյանին, փաստացի երկար տարիներ հենց անձրև ա գալի, տենց մոտավորապես կես մետրանոց փոս ա, ոչ միտեղ ջուրը չի գնում։ Ի սկզբանե կառուցված։ Դե սխալ են սարքել, հա, բայց հետո ասում են ուրիշները գարաժ են սարքել։ Այո, վրան գարաժ են սարքել։ Եվ ջարդվել է, ենթադրում եմ, այդ խողովակները ու հիմա պետք է ինչ-որ լուծումներ գտնել։ Թաղապետը Արմենը Սարգսյան նշում արեց, որ Վիոլայի հետ պարզեմ մի հատ տեսնեմ գծագիրը։ Հա, ես Ավինյանին էլ ասացի, որ զբաղվեն։ Լցվում է շենք, շենքի նույնիսկ բնակելի հատվածներ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ոնց եք։ Չենք մոռանում տեր կանգնել։ Աջ, ձախ, ուղիղ։ Աստիճանավանդակով Կասկադ բարձրանանք մշակույթի տան կողքով։ Հա, գնանք Կասկադ, այնտեղ շատ մարդ կա։ Հա, այս բաները բակային խնդիրները շատ են իհարկե, բայց դե բոլորն էլ պետք է հերթով լուծվեն։ Ու փաստացի մեծ մասը մեր մեղքով ա եղել այդ խնդիրների։ Ու նկատի ունեմ բնակիչների մեր նման մարդկանց մեղքով ա եղել, ոչ թե ինչ-որ պետություն կամ այլ բան, պետությունը պարզապես պետք է կամ թույլ չտար սկզբում այդ գարաժներ եւ այլն, կամ էլ եթե թույլ էր տալիս, պիտի իմանար, որ տես պրոբլեմա առաջանալու, որ լուծումներ գտնվեին։ Ոնց որ ասեմ, զարմանալի է, բայց նույնիսկ բակային տարածքներ կան, որ բնակիչները առանձնացրել են, ճիշտ է, դեռ չեն կառուցել, Հա։ բայց հենց ավտոտնակի համար սենց տեղեր են առանձնացրել, հիմա էլ ասում են, եկեք քանդեք, բակային հատված սարքեք, խաղահրապարակ դե։ Դե հա, իրանք իրանց, դե էլի լավ ա, որ գոնե տենց են ասում, հա։ Եկեք քանդեք։ Դա գալիս է, պարոն նախարար, կարծում եմ նրանից, որ կողքի բակերում ֆիքսում են, որ տվյալ ապօրինի Հա, իհարկե։ հեռացնելուց հետո ինչ շքեղ Հա, բարև ձեզ, լավ եք։ Մեր գործընկերոջը բուկլետ տվեք էլի ժողովուրդ, եթե ես չեմ հասցնում։ Այդտեղ էլ մի փոքր հատված ունենք սենց սարքած, արդեն Կասկադի Հա։ Ես հիշում եմ 18 թվականի մեր քարոզարշավը, երբ որ բակերով քայլում էինք։ Չէ, դա սարեր ձորեր ա։ Ասում էին խաղահրապարակ գոյություն չունի, խնդրում ենք երեխեքին խաղալու տեղ սարքեք, մեքենաների տակ են ընկնում բակային հատվածներում։ Իհարկե։ Ու հիմա Էս է նորակառույց։ Այո, տարբերությունը։ Սա միաժամանակ առաջ է կառուցվել։ Հա, զրոյից։ Զրոյից կառուցված պարտեզ է։ Դե հա, հիմա ես ասում եմ, ես էս 10 օրը նոր Նորքում շրջելով տասնյակ եմ տեսել, արդեն չեմ էլ հիշում որտեղ քանի հատ, բայց իհարկե դեռ էլի կարիք կա ու պետքա էլի կառուցենք։ Մասիվում առնվազն մի 5-ից 10 բակ վերանորոգված Հա, կա։ բարև ձեզ։ Միշտ է հետաքրքիր, որ բալիկները այնքան շատ է, որ հասցրել են նույնիսկ որակապես զգալ, որի հատակն է լավը, որինը ոչ։ Գնում են այնտեղ խաղալու, չէ՞։ Այնտեղ են խաղում, մեզ էլ որ տեսնում են, պարոն Թորոսյանին ես ընթացքում շատ այդ հարցը տվեցին, որ այո, խոտային ծածկույթը ավելի լավն է, Խոտ են ուզում, հա։ Բարև ձեզ։ Գնանք այդ բանի մոտ մի հատ։ Հենա։ Ինչ լավ միջավայր է, չէ՞։ Միշտ Ստեղ օրվա որ ժամին գանք, որ ժամին գանք, միշտ մարդ կա։ Այդ շատ լաւ է։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հա, մտնենք նայենք, համ էլ մարդկանց հետ խոսանք։ Չէ, իհարկե, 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 ինչի մասն է խոսքը։ Հենա երեխեքը խաղում են, վազում են, ժամանակ են անցկացնում, համ ռետինի, համ էս նոր կաչելիներն են։ Հա։ Որոնք ավելի շատ է սիրվել բալիկների կողմից։ Դե պարզ է։ Ահա։ Դե նա նորմալ խաղում են։ Բարև ձեզ։ Բարև։ Ոնց եք։ Կարելի է ձեզ բարևել։ Ոնց եք։ Այս ընտրությունների համար ինչ եք մտածում։ Կարևոր է թե Մտածում եմ, որ լավ մարդու ընտրեք։ Բայց կարևոր է, չէ, գնալը անպայման։ Դե ես մեր նախընտրական ծրագիրը փոխանցեմ ձեզ ու վարչապետի ուղերձը ու կոչ անենք, որ տեր կանգնենք այն խաղաղությանը ու այս լավին, որ աստիճանաբար մեր երկրում ստեղծվում է։ Լավ եղեք, առողջ եղեք։ Երեխեքը խաղ։ Մերսի, մերսի, մերսի։ Երեխեք ոնց եք։ Ո՞վ է կրում ֆուտբոլը։ Պարզ է, որ դուք պիտի կրեք։ Ճիշտ է, ապրեք։ Մեծ հաշվով։ Հա։ Շատ են խաղացողները, շատ են գալիս տարբեր բակերից։ Ճիշտ բզել, բզեց։ Լավ, հեռու մնանք, թե չէ մեզ հեսա տրավմաների կենթարկեք։ Բալուզ, բալուզ, զգուշ։ Երեխեք, привет։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ոնց են խաղում երեխեքը, լավ են։ Շատ լավն է։ Այս նյութերը ավելի լավն է, քան այն հին ձևի նյութերը։ Երեխեք լավն են կաչելիները։ Գնացինք։ Ոնց եք երեխեք։ Ինչքան շատ երեխա կա։ Շատ-շատ երեխա կա։ Բարև ձեզ, լավ եք։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Շատ լավ եմ։ Կարելի է ձեզ փոխանցել վարչապետի ուղերձը ու կոչ անել, որ տեր կանգնենք խաղաղությանը, որ հաստատել ենք։ Խաղաղությանը եւ ձեզանց էլ անչափ շնորհակալ եմ։ Մենք ենք շնորհակալ ձեզնից։ Օգնության համար, այս թոշակների բարձրացման համար, այս լավ ապրելու համար։ Մենք ենք շնորհակալ ու յուրաքանչյուրի ձայնը կարևոր է, որ այդ ամեն ինչը շարունակվի տենց։ Մենք 10 հոգով ձեր ձեզ Լավ եղեք, միասին, միասին, շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ շատ։ Որ կողմ են գնում։ Պարոն նախարար, հիմնական շրջապտույտը արեցիք Հա։ մասիվի։ Այսքան փոքր է վեցերորդ մասիվը։ Մեր գրասենյակ այցելել մի հատ։ Իսկ ստեղ էլ ստեղ եղել ենք մենք արդեն։ Հա, ստեղից եկել ենք հենց։ Հա։ Ստեղով եկել ենք։ Քանի շենք, հա։ Գնալուց Հա։ Գնալուց կարող ենք պտտվենք ճանապարհով այն մյուս Լավ, եկեք դե մի քիչ հանգստանանք, հետո կշարունակենք։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ, շնորհակալություն։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ձեզ ուզում եմ փոխանցել մեր նախընտրական ծրագիրը ու կոչ անել, որ ընտրենք խաղաղությունը։ Դե ավարտենք ինձ թվում է ուղի եթերը, հետո։